Հայաստանում ալկոհոլային խմիչքների արտադրության աճ կա։ Ավելի քան 36 միլիոն լիտր կոնյակ և 10 միլիոն լիտրից ավելի խաղողի գինի միայն այս տարվա հունվար-օկտեմբերին։ Երկու դեպքում էլ աճն ամենամեծն է վերջին տարիների համար։ Կոնյակի արտադրությունը 2020-ի համեմատ ավելացել է 22.2, իսկ 19-ի համեմատ շուրջ 8.3%-ով։ Գինու արտադրությունը նախորդ տարվանից ավելի է 31, իսկ 2019-ից շուրջ 7.6%-ով։ Գինու ազգային կենտրոնի նախագահ Ավակ Հարությունյանի կարծիքով աճին երկու գործոն է նպաստել, որոնցից մեկը ոլորտի նկատմամբ բիզնեսի անթաքույց ակտիվությունն է։ Վերջին 3 տարվա պետական քաղաքականությունը աննախադեպ է իր ծավալներով, իր փիլիսոփայությամբ և մոտեցումներով գյուղի զարգացման համար։ Վարկային սուբսիդավորման մեխանիզմները, լիզինգային անտոկոս վարկերը, սրանք ուղղակի երկնքից ընկած հնարավորություններ էին, որոնք թույլ տվեցին, որ գյուղը աննախադեպ զարգանա։ Գինու և կոնյակի արտադրության մեծ ներուժ կա, և որպես Հայաստանի բրենդ շատ կարևոր է աշխուժացնել արտադրությունը, կարծում է տնտեսագետ Կարեն Սարգսյանը։ Պահանջարկը դրսում հայկական գինիների կոնյակի նկատմամբ գնալով աճում է, դա վկայում են կոնկրետ տվյալները։ Հիմնական արտադրման ուղղությունները եղել են ԱՊ երկրներ, ԵԱՏՄ երկրներ և նաև մի փոքր ավելի քիչ նաև այլ երկրներ, հիմնականում Եվրոմիության տարածք։ Այս ոլորտը արտահանմանը միտված ճյուղերից է, որը կարևոր է նաև դրսում երկիրը ներկայացնելու տեսանկյունից։ Սպառման խնդիր չկա, արտահանման պահանջարկը մեծ է, ասում են գործարարները։ Մենք ունենք անսահման մեծ հնարավորություններ բարձրացնելու ծավալները, զարգացնելու ճյուղը։ Միակ դեպքը այստեղ հումքային բազան է, մենք խաղող չունենք ուղղակի։ Այսինքն կգա մի պահ, երբ որ կլինի շատ մեծ դիսբալանս խաղողի պահանջարկի և առաջարկի միջև, այստեղ խաղողի գինը կբարձրանա, քանակը չի երիկի։ Այս ճյուղերի արտադրության աճին զգալիորեն նպաստել են կառավարության սուբսիդավորման ծրագրերը, ընդգծում է Կարեն Սարգսյանը։ Շեշտում, սա մշակող արդյունաբերություն է և առաջնային նշանակություն ունի։ Սկսած գյուղատնտեսական արտադրությունից, վերջնական նաև լոգիստիկ համակարգերով, տրանսպորտային ծառայություններ, այսինքն մի ամբողջ շղթա է գործարկվում իր բնորոշ բոլոր գծերով, նոր աշխատատեղերով, եթե մենք ընդլայնում ենք այս արտադրությունները։ Կարևոր է նաև, որ ավանդական շուկաներից բացի հնարավորություն ստեղծվի ավելի մեծ ծավալով արտահանել նաև այլ ուղղություններ՝ Չինաստան, ԱՄՆ և Եվրոպա, որտեղ ի դեպ թանկ գինու պահանջարկը անհամեմատ մեծ է։ Նիկոլայ Ավետիսյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։